So today we will be talking about a very important topic that is near and dear to our hearts. And it's one of our most favorite things to talk about, which is social emotional learning in preschool. Thank you for the introduction, Lucina. So we will go ahead and get started. Yes, thank you so much for the introduction, Lucina. Good morning, everyone. We're gonna start talking about the preschool years. Preschool years are times when the brain is developing at an incredibly rapid pace and has the potential to be wired in a variety of different ways, depending on what's happening in the environment. There are two critical periods of brain development. The first occurs around age 2, and the second occurs around adolescence. At the start of these periods, the number of connections we call synapses between brain cells, which are neurons, doubles. 2-year-olds have twice as many synapses as adults. Twice as many synapses enable the brain to learn faster than at any other time of life. So for this reason, children's experiences in this phase have lasting effects on their development. So today, like Fimi said, we're going to be talking about what social emotional learning is, or SEL, and we're going to share some research with you all on the benefits of SEL. And later on, Fimi will be sharing some really great short videos that she's created for you in Armenian, and that you can take with you and show to your preschoolers along with lesson plans. And then as soon as we're done with the presentation, we will give you a link to this website. You will have access to use all the information for future use. Before we talk about the benefits of social emotional learning, let's talk about what SEL is. As you can see, there are 5 core SEL competencies. The first is self-awareness. The second is self-management. The third is social awareness. The fourth is relationship skills. And the fifth and final one is responsible decision-making. All of these skills can and should be taught and modeled in preschool. Let's look at each area briefly. We start out with self-awareness. Self-awareness is about knowing ourselves and recognizing our emotions. When kids are self-aware, they understand that how they see themselves may be different from how others see them. Kids who are self-aware recognize their strengths and their challenges. Self-awareness makes it easier for kids to build self-esteem and speak up for what they need. This is a very important skill for people of all ages. Կներեք մեկ րոպե, միացավ մեր թարգմանիչը, սեմինար կարող ենք անցկացնել նաև հայերեն լեզվով. Okay. Good morning, Thelma. I will try as much as I help you. Okay. Good morning. Merci, Shat. Yes, I will try. I'm not just promising you, but I will try because it was like a little bit sudden for me to be here. Okay, let's start, and you will tell, and then I will try to translate you. Okay. Okay. So for this slide, we're going to be talking about self-management. Ուրեմն այս slide-ում մենք փորձել ենք խոսել ինքնակարգավորման, ինքնակառավարման մասին. Self-management is built on a foundation of self-awareness. Ուրեմն ինքնակառավարումը հիմնված է ինքնագիտակցության վրա. Self-management can help children develop an ability to control their behavior and mood, which can be very empowering. Ուրեմն ինքնակառավարումը թույլ է տալիս երեխաներին կառավարել իրենց վարքը եւ ինչպես նաեւ իրենց տրամադրությունը, որը շատ կարեւոր է. Also, part of self-management is the ability to set and work toward goals.
Ինչպես նաև ինքնակառավարման առանցիկ մաս է կազմում իրենց սեփական նպատակների ուրեմն սահմանումը եւ դրանց իրականացումը։ Next, we're going to talk about social awareness. Հաջորդը խոսել ենք ուրեմն սոցիալական իմացության մասին, գիտակցության։ Social awareness is a key aspect of relationship skills. Ուրեմն սոցիալական գիտակցությունը, իմացությունը դա, sorry, can you repeat? Sure, social awareness is a key aspect of relationship skills. Evaluation? Relationship. Relationship. Okay, սոցիալական ուրեմն կարողություն իրենից ներկայացնել հարաբերությունների ուրեմն սահմանումը, գիտակցումը։ Preschoolers are learning how to identify what others are feeling based on their facial expressions and body language. Okay, իրենք փորձում են նախադպրոցական տարիքի երեխաները փորձում են ուրեմն հասկանալ Wait, sorry, I'm a little bit excited. So they're able to identify what others are feeling based on when they see facial expressions or body language. Այսինքն ցույց է տալիս փորձել են սահմանել թե ինչ են իրենք զգում ուրիշների նկատմամբ, իրենց սպասելիքներից, ակնկալիքներից։ Preschoolers are also learning that others have different points of view and that these differences may have consequences in their interactions. Նախադպրոցականները ասում են, որ իրենք ունեն տարբեր սպասելիքներ եւ տարբեր արդյունքներ եւ այսինքն դիրքորոշումներ եւ դրանցից կախված դրանք նույնպես տարբերվում են։ The fourth core competency is relationship skills. Ուրեմն առաջին կոմպոնենտության առաջին աստիճանը դա հարաբերություններն են։ One of the most important skills children should learn is how to build relationships. Եվ առաջին ուրեմն կարողությունը, այսինքն հատկանիշը, որ պետք է իմանան երեխաները, դա փոխհարաբերությունների ընկալումն է։ We want to be able to help children learn how to help, share, work together in a group. Մենք պետք է երեխաներին սովորեցնենք, թե ինչպես նրանք կարող են իրար օգնել, հուսալ, ընկալել։ Take turns and participate in activities with the class. Հերթով մասնակցել, այսինքն հերթ պահել ինչ-որ կերպ մասնակցել դասական տարբեր վարժությունների։ And we also want children to develop friendships with peers and cooperate with others in the classroom. Եվ նաև ուզում ենք զարգացնել հարաբերությունները, ընկերություն անել եւ զարգացնել այդ ընկերությունը, ընկերական փոխհարաբերությունները։ The final core competency is responsible decision making. Եվ ամենավերջին, ուրեմն փոխհարաբերությունը ամենավերջին կետը դա որոշումների կայացումն է։ We start teaching these skills in preschool. Այս ամենը մենք սկսում ենք ուսուցանել նախադպրոցական տարիքից։ Decision making skills teach preschoolers that actions have consequences and we have to live with those consequences. Ուրեմն որոշումներ կայացնելու շրջանակներում մենք նախադպրոցականներին սովորեցնում ենք, որ ամեն ինչ ունի հետևանքներ եւ այդ հետևանքներից ելնելով արդեն կայացնում ենք որոշումներ։ Responsible decision making requires patience and thought. Ինչպես նաև համբերության եւ մտքերի հետ կապված պետք է կայացնել որոշումներ։ They have to learn how to slow down and make thoughtful decisions in life. Ինչպես նրանք սովորեցնում են, ինչպես կարելի է ուրեմն դա որոշումներ ընդունել եւ այդ ամբողջ կյանքի ընթացքում կարողանալ որոշումներ ընդունել։ So now that you know what social emotional learning is, let's take a look at its benefits. Հիմա երբ որ գիտենք թե ինչ է հուզական ուրեմն մտածողությունը, եկեք ավելի մոտիկից ծանոթանանք։ According to research, children who are socially and emotionally competent develop more friendships. Համաձայն ուրեմն հետազոտությունների այ երեխաները, ովքեր հուզականորեն եւ էմոցիոնալ առումով ուրեմն ինքնավստահ են, նրանք ավելի շատ են հակված ընկերություն անելու։ So they have more socialization opportunities with peers.
Նրանք ունեն սոցիալականացման ավելի մեծ հնարավորություններ, քան իրենց ընկերները։ They have better relationship with their parents and teachers. Նրանք ունեն ավելի լավ հարաբերություններ ուրեմն ուսուցիչների եւ ծնողների հետ։ And they enjoy more academic and social successes. Եվ նրանք ունենում են ավելի շատ սոցիալական եւ ակադեմիական այսինքն ուսումնառության հաջողություններ։ Now, children who lack social and emotional competence are at risk for reduced socialization opportunities. Այն երեխաները, ովքեր ունեն սոցիալական հուզական այդ պակասությունը, նրանք գրեթե չունեն, այսինքն նրանց մոտ կրճատվում է սոցիալական հարմարվողականությունը։ As well as behavioral disturbance and academic achievement problems. Եվ ուրեմն այդ խաթարման հետևանքով նրանց մոտ նաև խաթարվում է ակադեմիական ուսումնառությունը, հաջողությունը։ In children who lack social emotional competence in preschool, we also see them struggling when they transition from preschool into kindergarten. Եվ այն երեխաները, ովքեր ունենում են ուրեմն սոցիալական այդ հուզական կոմպոնենտության, այսինքն ինքնավստահության պակաս այդ երեխաները ունենում են նաև կարծես թե նրանք պայքարում են նույնիսկ երբ որ անցում են կատարում օրինակ նախադպրոցականից դեպի դպրոցական։ They are generally unprepared academically because they have difficulty remaining emotionally regulated to focus on what is being taught in classroom. Նրանք նաև ուրեմն փաստորեն դժվարություններ են ունենում ուսումնառության ընթացքում, քանի որ չեն կարողանում իրենց ուշադրությունը ուրեմն կենտրոնացնել ուսումնառության վրա։ And sometimes they start having social and behavioral problems in elementary school as well. Եվ երբեմն նրանք ունենում են ուրեմն այդ հուզական այդպիսի խնդիրներ են ունենում դեռևս տարական դասարաններում սոցիալական եւ հուզական խնդիրներ։ This is why intervention programs that target the social emotional development in preschool are so critical at this age. Ահա թե ինչու այս ծրագրերը հիմնականում մեծ ուշադրություն են դարձնում եւ այդքան ուրեմն քննադատորեն են մոտեցնում եւ ինչպես նաեւ կարեւորում են դրանց ներմուծումը դպրոց։ We want to be able to strengthen these skills before problems arise or the problems get more challenging. Ուրեմն այս ահա թե ինչու այս ամենը պետք է ուժեղացնել այս տեսանկյունից ուղղությունը պետք է ուժեղացնել միջև խնդիրները ավելի վեր կհանվեն կամ ավելի կբարձրանան։ Teachers teaching SEL, social emotional learning alone is not effective. This needs to be implemented or taught school-wide and be a part of the preschool's fabric or curriculum. Ուրեմն այն ուսուցիչները, որոնք սոցիալական եւ հուզական ուրեմն դասիրակություն ուսումնառություն են տանում են միանակ, այն այդքան էլ արդյունավետ չի լինում, հետեւաբար այն պետք է ներառվի կրթական համակարգում եւ դառնա դրա պարտադիր մաս։ School-wide factors such as discipline, policies, structures, and procedures influence how a child is developed. Այսինքն դրա մեջ պետք է ներառվի այնպիսի փուլեր կողմեր, ինչպիսիք են կարգապահությունը, դրա կառուցողականությունը, բոլոր այդ ընթացքները, behavior, դրա վարքը, բոլոր կողմերը պետք է ներառվեն։ And this is why it's so important to use SEL programs and practices within the context of school-wide approaches and not limited only to teaching it in the classroom. Ահա թե ինչու այդ ամբողջը պետք է ներառվի դպրոցական ուրեմն համակարգում, այլ ոչ թե միայն ուսուցանվի, այլ այն ներառվի դպրոցական գործընթացում։ As we've mentioned earlier, the preschool years are a key developmental period for kids. Ինչպես նշել ենք, նախադպրոցական տարիքը համարվում է բանալի ելքային, այսինքն կարևոր տարիք նրա հետագա զարգացման համար։ As school psychologists and educators, we must focus on this developmental period
to make sure that children gain the necessary social emotional skills to enjoy success in academic and social areas in the future. Ահա թե ինչու մենք դպրոցական հոգեբանները ուսուցիչներս պետք է ուշադրություն դարձնենք երեխաների զարգացման վրա, որպեսզի նրանք կարողանան հավաքել, կուտակել անհրաժեշտ ուրեմն գիտելիքներ նրանց սոցիալական եւ ուրեմն ֆիզիկական զարգացման համար։ Let's look at more research. Եկեք ավելի մանրամասն նայենք հետազոտությանը։ Another finding that was done in 2011, it shows that when compared to children who did not participate in a social emotional learning problems, children who did participate demonstrated improved mental health. Եկեք նայենք հետազոտությանը, որը կատարվել է 2011 թվականին երկու երեխաների միջև, որոնց մեկը չի մասնակցել որևէ սոցիալական, ուրեմն էմոցիոնալ, որևէ ուրեմն գործընթացին, իսկ մյուսը հակառակն ունեցել է։ In addition, social and emotional learning reduced aggression and emotional distress among students. Եվ այսինքն այդ երեխաները ովքեր չէին մասնակցել, նրանց մոտ ավելի շատ է վարքի, ագրեսիայի եւ բռնկումյարդային ուրեմն այդ հատկանիշները։ And it really improved positive attitudes towards self and others. Այն այդ իդերտին ազդում էր դրական ուրեմն վարքի եւ դիրքորոշմանը մնացածի նկատմամբ։ In 2015, there was a study that said children who are mentally healthy tend to be happier. 2015 թվականին կատարվեցին հետազոտություններ, որտեղ ասացին, որ այն երեխաները, ովքեր ուրեմն հուզական առումով կայուն են, նրանք ավելի երջանիկ են։ Showed greater motivation to learn. Ունեն ավելի մեծ ուրեմն մոտիվացիա ուսուցման նկատմամբ։ Have a more positive attitude towards school. Եվ ունեն ավելի դրական ուրեմն դիրքորոշում դպրոցի նկատմամբ։ And they showed higher academic performance than their less mentally healthy peers. Եվ նրանց մոտ նկատվում է ակադեմիական ավելի մեծ հաջողություններ, այսինքն բարձր գնահատականներ այս դեպքում մեզ համար, քան ովքեր ունեն հուզական անկայունություն։ Now we can talk about some practical ways that you can teach these skills in preschool. Հիմա եկեք նայենք մի քանի ավելի գործնական քայլերի, որոնք դուք կարող եք ուսուցանել նախադպրոցական հաստատություններում։ So kids might have short attention spans, but they are like a sponge for information. Աշակերտներն ունեն ուրեմն նախադպրոցական տարիքի երեխաներն ուրեմն ուշադրության անկայունությունը, այսինքն ավելի քիչ է նրանց ուշադրության կենտրոնացվածությունը։ They learn best by being read to, playing pretend, observing others, especially their parents and teachers. Նրանք ավելի շատ են սովորում, երբ նրանց համար կարդում են, երբ նրանք հետազոտում են, երբ նրանք տեսնում են, որ արվում է իրենց ուսուցիչների եւ ծնողների կողմից։ You can help students develop social emotional competencies by directly teaching these skills to them. Դուք կարող եք օգնել երեխաներին զարգացնելով նրանց մոտ սոցիալական եւ ֆիզիկական ուրեմն կարողությունները, ուսուցանելով նրանց։ And you can show your preschoolers how to be socially and emotionally competent by how you interact with them. Եվ կարող եք նրանց ցույց տալ, թե ինչպես կարող են սոցիալական եւ ֆիզիկական առումով լինել կայուն եւ ինքնավստահ։ With their parents and with your colleagues. Իրենց ուսուցիչների, իրենց գոլեգաների հետ, ընկերների հետ այստեղ։ How you manage your emotions and how you make responsible decisions. Ինչպես ես դու կառավարում քո հույզերը եւ ինչպես ես որքանով ես պատասխանատու եւ ինչպես ես կայացնում քո որոշումները։ So now Fimi is going to share with you some practical teaching strategies you can implement in the classroom with your preschoolers. Հիմա Ֆիմին ցույց կտա մի քանի գործնական քայլեր, որոնք կարող եք կիրառել
ձեր դասավանդման ընթացքում ուրեմն նախադպրոցական հաստատություններով։ So now that you've heard all this compelling research on why social emotional learning is important, we will talk about how you can teach these skills in the classroom setting. Okay, երբ որ արդեն խոսեցինք այ տեսական մասի, հայ, սոցիալական հուզական այդ կոմպոնենտության մասին, հիմա ինչպես կարող ենք դրանք սովորեցնել, խոսենք դրանց մասին։ We have prepared 5 videos with lesson plans and activity worksheets and materials to support you in teaching SEL to your preschoolers. Մենք պատրաստել ենք 5 վիդեոներ, դասի պլաններ, վարժություններ, որոնք կօգնեն ձեզ սովորեցնել նրանց սոցիալական հուզական այդ ինքնավստահությունը։ And all the 5 videos with the materials, we will provide it to you at the end of this presentation, as Thelma mentioned earlier, and we will give you access and walk you through the website. Բոլոր այս վիդեոները մենք կտրամադրենք ուրեմն ինչպես կուրսընկերուհին ասել է, պրեզենտացիայի վերջում կներկայացնեն ձեզ եւ ինչպես նաեւ կտան ցուցադրություն մուտքը այդ վիդեոների նկատմամբ նյութերի։ So I get so excited about the research and what you can do to apply this learning in the preschool classroom, because children can be taught about facial expressions and can improve in their ability to read emotions. Ես այնքան ուրեմն հետաքրքրված եմ այս թեմայով, որովհետև երեխաները կարող են խոսել իրենց հույզերի մասին եւ ինչպես նաեւ կարողանալ մտածել, կարդալ իրենց հույզերի մասին։ There was one study that noted that after 6 half-hour sessions on identification and self-production of facial cues, children improved in their ability to read emotions. Ուրեմն եղել է ուրեմն 600 or 6.5 hour 6 30-minute sessions. Okay, 6.5 ժամանոց ուրեմն դասընթաց է եղել, որի արդյունքը եղել է այն, որ թույլ է տվել երեխաները արդեն կարողացել են կարդալ իրենց հույզերը։ So I teach this by going into the classrooms. I have a set of emotion cards and handheld mirrors. So all these emotion cards are uploaded on the website. And I talk about each emotion. I describe the emotion. And then I have the kids use the handheld mirrors to produce those emotions. Ուրեմն ես սա սովորեցնելու համար անցել եմ դասարաններ ունենալով ուրեմն դիդակտիկ քարտեր, որոնք վրա պատկերված են եղել հուզական տարբեր ուրեմն էմոցիաներով նկարներ, երեխաներին ես բացատրում էի ցույց էի տալիս, իսկ հետո արդեն երեխաները պետք է փորձեին դա ցույց տալ մեզ եւ բացատրել։ So the kids love looking at themselves in the mirror, and they like, for example, if we're working on sad emotion and we're talking about the facial expressions, then I have them show me the sad expression and look at themselves in the mirror while they're doing it. Երեխաները շատ են սիրում իրենց հետևել ուրեմն հայելու մեջ եւ փորձել ցույց տալ ուրեմն այդ էմոցիան, օրինակ երեխաներին ցույց էի տվել տխուր լինելու ուրեմն այդ դիդակտիկ նկարը եւ երեխաները փորձում են դա նույնպես ցույց տալ։ And we go through a set of emotion cards. It's not just sad, it's all the emotions. Եվ մենք փորձեցինք ասել բոլոր այդ տխուր պատկերով նկարների միջով։ And the students that I worked with last year, they really improved in their ability to identify emotions. Եվ աշակերտները, որոնց հետ աշխատել եմ նախորդ տարի, նրանք իսկապես սովորեցին ուրեմն ճանաչել իրենց հույզերը։ And there were parents who were telling me they were so excited that their child was using words to describe a wide range of emotions, and they were beginning to point out various emotions in others as well. Եվ նրանց նորերն նույնպես շատ ուզված էին, ասելով, որ իրենք իսկապես ուրախ են, քանի որ երեխաները կարողանում են ճանաչել իրենց հույզերը, ոչ միայն իրենց հույզերը, այլ նաև միաժամանակ ճանաչել ուրիշների հույզերը եւ խոսել դրա մասին։ So I'm going to show you a quick video on identifying emotions. Հիմա դες ցույց կտամ ուրեմն վիդեո, որը թե ինչպես են երեխաները ճանաչում իրենց հույզերը։ Ինչպես ես քեզ զգում։ Ես ոգևորված եմ։
Կանչում եմ։ Ես ջղայնացած եմ։ Ես սիրված եմ։ Ես ուրախ եմ։ Ես հիասթափված եմ։ Ես տխուր եմ։ Ես զարմացած եմ։ Ես զայրացած եմ։ Ես հանգիստ եմ։ Ես շփոթված եմ։ Ես վախեցած եմ։ Ես հետաքրքրված եմ։ Ես հպարտ եմ։ Ես մտահոգված եմ։ Ես կատակասեր եմ։ Եկեք խաղանք։ Կարող ես կռահել զգացմունքը։ Ինչպես են ազգում։ Ջղայնացած, տխուր թե հպարտ։ Ճիշտ է, նա տխուր է։ Ինչպես են ազգում։ Ուրախ, տխուր թե զայրացած։ Ճիշտ է, նա զայրացած է։ Ինչպես են ազգում։ Հպարտ, հանգիստ թե վախեցած։ Ճիշտ է, նա հպարտ է։ Հիանալի աշխատանք կատարեցիր։ Հիշիր, որ քո զգացած բոլոր հույզերն ընդունելի են։ So after each video, there is a lesson plan and an activity worksheet so you can reinforce the skill. Ուրեմն յուրաքանչյուր վիդեոից հետո կա ուրեմն դասի պլանը եւ ինչպես նաեւ այդ այստեղ ինչպես նկարը, որով կարող եք worksheet-ը աշխատանքային թերթիկը, որով կարող եք աշխատել։ For example, with this worksheet, you can ask your students to point to the child feeling surprised, point to the child feeling shy, etc. Օրինակ այս նկարից ելնելով դուք ձեր աշակերտներին կարող եք հարցնել ուրեմն տարբեր ֆիզեր, օրինակ ցույց տվեք երեխային, որը տխուր է, որը անակնկալի եկած է եւ այլն։ You can then cut the images and have them sort and match them in small group settings. Ինչպես նաեւ կարող եք նկարները կտրտել եւ դրանք matching միացնելու այդ նման վարժություններ կատարել։ You can do sequencing activities such as putting them in a pattern like happy, sad, have them cut the pictures. You can also use magazines or any other pictures that you want them, that you have. Okay, նկարներով կարող եք կատարել տարբեր վարժություններ, օրինակ ուրախ, տխուր, նման ձևով երեխաների գնահատանիշներով, ինչպես նաև կարող եք օգտագործել տարբեր ամսագրերի նկարներ։ And if you have a classroom mirror or handheld mirrors, you can work with your students in small groups and ask them to make the facial expressions associated with each image. Եվ եթե դպրոցում ունեք ուրեմն հայրի կամ ունեք ձեռքի հայրներ, դա կարող եք խմբային աշխատանքներ կատարել երեխաների հետ, ձեր աշակերտների հետ, որտեղ կներկայացնեն իրենց հույզերը, այսինքն որևէ անվանում եք որևէ հույզ, նրանք ցույց են տալիս։ Okay. Yeah. The next section is understanding facial expressions and body language. Հաջորդը դա ուրեմն դեմքի արտահայտությունների ընկալումն է եւ մարմնի լեզվի ընկալումը։ And like I mentioned earlier, children's emotional vocabulary, that can be developed. Եվ ինչպես իմ գործընկերուհին նշեց, ավելի վաղ երեխաների ուրեմն հուզական այդ բառապաշարը նույնպես պետք է զարգացվի։
And when kids can read emotion cues in others, they're able to form more positive relationships with others. Երբ երեխաները կարողանում են կարդալ իրենա տվյալ երեխայի դեմքի ուզական արտահայտությունը, ապա նրանք ավելի հեշտությամբ են կարողանում փոխհարաբերություններ հաստատել. And it also helps improve academic success up into even the elementary years, later years in their life. Եվ նույնիսկ ուրեմն դա թույլ է տալիս նրանց զարգացնել ակադեմիական հաջողությունը նույնիսկ ամենավաղ տարիքում. And to me, this is so powerful that we can teach about emotions and make an impact that will last them well into their elementary years. Եվ դրա ազդեցությունը այնքան մեծ է, որ մենք այն կարող ենք ուսուցանել դեռևս տարական հատվածում. Okay, next. So this video teaches specifically how to read emotions. It talks about looking at facial expressions and body language to determine the feeling. Ուրեմն այս վիդեոն սովորեցնում է ինչպես կարելի է ընթերցել զգացմունքները, ինչպես կարելի է ճանաչել ուրեմն դեմքի այդ էմոցիաները եւ ինչպես նաեւ մարմնի լեզուն անցնել. Զգացմունքների նշաններ. Գիտեիք արդյոք, որ մարդու դեմքին, ձեռքերի ու մարմնի շարժումներին նայելով կարելի է հասկանալ, թե ինչ են ազգում. Սա կոչվում է դեմքի արտահայտություն եւ մարմնի լեզու. Նայելով որևէ մեկի դեմքի կամ մարմնի շարժումներին կարելի է կռահել, թե ինչ են ազգում. Եկեք փորձենք. Այս փոքրիկ աղջիկը ժպտում է. Նրա մարմինը հանգիստ է երևում. Նա էլ ուրախ է թվում. Այս փոքրիկ տղայի հոնքերն իջած են. Նրա աչքերը ոսկրտում են, իսկ ձեռքերը խաչված են. Նա բարկացած է. Այս փոքրիկ աղջիկն ատամներն է սեղմում. Նրա դեմքը լարված ու կճռոտված է. Նա կանգնած է ձեռքերն ազդրերին. Բարկացած տեսք ունի. Այս փոքրիկ տղայի բերանը բաց է եւ ձեռքերն երեսին են. Նա զարմացած է. Այսօր մենք զգացմունքները հասկանալու համար նշաններ կփնտրենք մի խաղի միջոցով, որը կոչվում է կռահիր զգացմունքը։ Ինչպես է նա իրեն զգում։ Ուրախ։ Մենք հասկանում ենք, որ նա ուրախ է, որովհետև նա մեծ ժպիտ ունի դեմքին ու նրա աչքերը փայլում են։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա հիասթափված է։ Մենք դա հասկանում ենք նայելով, թե ինչպես է նա իջեցնում գլուխը, ձեռքերը տանում դեպի մազերն ու դեմքը եւ աչքերում հիասթափված հայացք ունի։ Ինչպես է նա իրեն զգում։ Բարկացած է։ Դա հասկանում ենք իր իջեցրած հոնքերից, ոսկրտացող աչքերից, ձգված շուրթերից եւ ձեռքերից, որոնք իր կողքին են։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա միայնակ է։ Դա հասկանում ենք, որովհետև նա նստած է մենակ, նայում է ներքև, տխուր ու միայնակ տեսք ունի։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա կատակասեր է։ Նա այնքան կատակասեր տեսք ունի, երբ թաքուն նայում է կարկանդակի անցքից ու լեզուն դուրս հանում։ Իսկ ինչպես է նա իրեն զգում։ Տխուր։ Օհ, նա այնքան տխուր է, դա հասկանում ենք, որովհետև նա արտասվում է և աչքերն էլ կարմրած են։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա շփոթված է։ Նրա շփոթվածությունը մեզ հայտնի է դառնում նրա կնճռոտված հոնքերից ու հայացքից։ Միգուցե նա մտածում է, չգիտեմ, թե ինչ պետք է անեմ։ Իսկ ինչպես են նրանք զգում։ Նրանք սիրված են։ Նրանք իրենց սիրված են զգում։ Գրկում են միմյանց, ժպտում ու ծիծաղում են։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա հպարտ է։ Իսկապես, ակնհայտ է, որ հպարտություն է զգում։ Կանգնած է հաստատուն, ուսերը ետևում, ժպտալով ու իր մրցանակը բռնելով։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա հանդարտ է։ Նրա դեմքը հանգիստ ու անվրդով է թվում։
Փրփրապղպջակներ փչելն օգնում է քեզ հանգստանալ։ Իսկ նա ինչպես է իրեն զգում։ Նա հոգնած է։ Նա ինքն հոգնած ու քնկոտ տեսք ունի, օրանջում է ու փակում է աչքերը։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա վախեցած է։ Հասկանում ենք, որ վախեցած է, քանի որ աչքերն ու բերանը լայն բացված են։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա վշտացած է։ Տեսնում ենք, որ նա վշտացած է։ Նա բարձրաձայն լալիս է ու գլուխն ու մարմինը դեպի ետ շարժում։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա զարմացած է։ Իսկապես, նա չէր սպասում այս նվերը։ Տեսեք, թե որքան լայն են բացված նրա աչքերն ու բերանը։ Նա զարմացած տեսք ունի։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա մտահոգված է։ Նա մտահոգված է, նրա ճակատն ու հոնքերը կնճռոտված են և աչքերում անհանգստություն կա։ Ինչպես է նա իրեն զգում։ Նա ոգևորված է։ Տեսնում ենք, որ ոգևորված է։ Նրա ձեռքերն օդում են, իսկ դեմքին հսկայական ժպիտ կա, երբ ցատկոտում է մահճակալի վրա։ Իսկ ինչ կասես քո մասին։ Ինչպես ես քեզ զգում այսօր։ Հիանալի աշխատանք կատարեցիր զգացական նշաններ փնտրելով, ապրես, շնորհակալ եմ խաղալու համար։ Next, please. And so there is a lesson plan and activity worksheet to reinforce the skill. And again, you help students look for the clues to determine the feeling. Կա նաև ուրեմն մեկ այլ դասի պլան եւ ուրեմն աշխատաթերթիկ նորից էլի էմոցիաների հույզերի մասին։ You can assign 1 or 2 images for each child and have them look through books or magazines to find corresponding images. And okay, I'll stop there. Okay, դու կարող ես գտնել ուրեմն նկարներ տարբեր հույզերի ուրեմն դեմքի արտահայտությունների մասին, դրանք կարող են դեմքից ավելի լուրջ, այսինքն տարբեր ամսագրերից նույնպես կարող ես վերցնել։ And when you're reading books, discuss the character and events in the story, how they are feeling. So help your students make inferences based on the context and cues provided in the images. For example, why is this person feeling sad? Or how can you tell he's feeling sad? So really emphasize the body language and facial expressions when reading books to your students. Ուրեմն կարող եք նաև մթերցանության միջոցով, երբ որ ընթերցում եք որևէ տեքստ կամ որևէ, չգիտեմ, նման ինչ-որ ստեղծագործություն, կարող եք խոսել նաև ուրեմն էմոցիաների մասին նույնպես, երեխաներին հասնելով օրինակ ինչպես է այս կերպարը իրենց զգում կամ ինչպես է նա զգում եւ փորձել ուրեմն ցույց տալ կապը, ինչպես նաև շատ կարևոր է ընթերցանության ժամանակ հետևեք ձեր դիմախաղին եւ մարմնի լեզվի նույնպես։ Okay, next. This is my favorite section, learning how to manage emotions. Սա իմ ամենասիրելի ուրեմն գործողությունն է, թե ինչպես կարելի է կառավարել հույզերը։ And children are not expected to manage their emotions on their own. They really require the help of adults to co-regulate with them. Երեխաները փորձում են ուրեմն պետք է սովորեն եւ փորձում են կառավարել իրենց հույզերը, չնայած նրան, որ նրանք փորձում են նաեւ հույսերել մեծահասակների վրա։ So as adults, we need to share our calm with students to help them manage their emotions. Որպես մեծահասակներ մենք պետք է ինքներս ցույց տանք, թե ինչպես ընդհանրություններ կան եւ ինչպես օգնենք նրանց կառավարել դրանք։ Okay, so there's a video with this too. Դրա հետ կապված նույնպես ունենք ուրեմն վիդեո։ And this teaches coping strategies to manage various emotions. Եվ ցույց տալիս թե ինչպես կարելի է կառավարել տարբեր էմոցիաները։ And the little boy in this video is my nephew, and his name is Narek. Վիդեոյի ուրեմն տղան իր զարմունքն է Նարեկը։ Իմ զգացմունքների կառավարումը։ Երբեմն
Ես հիասթափված, զայրացած, բարկացած, տխուր կամ անհանգստացած եմ լինում։ Իմ բոլոր զգացմունքներն ընդունելի են։ Ես սովորում եմ հաղթահարել իմ մեծ զգացմունքները։ Այսօր ես կկարդամ մի գիրք իմ մասին, որը կոչվում է Ես իմ զգացմունքները կառավարելու եղանակներ եմ սովորում։ Ես շատ զգացմունքներ ունեմ՝ ուրախ, կատակասեր, բարկացած, տխուր, ամաչկոտ, զարմացած, հպարտ ու մտահոգ։ Իմ բոլոր զգացմունքներն ընդունելի են։ Ուրախ զգացմունքները, տխուր զգացմունքները, բարկացած զգացմունքները։ Երբեմն ես չգիտեմ ինչպես վարվել իմ մեծ զգացմունքների հետ։ Այդ պատճառով ես բղավում եմ, լացում, գոռում, հարվածում ոտքերով կամ էլ ինձ գցում հատակին։ Մայրիկս ինձ օգնում է զգացմունքներիս հարցում։ Ինձ շատ է դուր գալիս, երբ նա բացատրում ու հասկանում է զգացմունքներս։ Ես ինձ ապահով եմ զգում, երբ նա ասում է. Ես հասկանում եմ, որ դու բարկացած ես, որովհետև ընկերդ խաղալիքներդ փլեց։ Իմ մայրիկը նաև ինձ սովորեցնում է կառավարել իմ մեծ զգացմունքները։ Ուզում ես սովորել։ Ես երբեմն զայրույթ եմ զգում։ Երբ ես զայրանում եմ, 5 անգամ խորը շունչ եմ քաշում։ Ես խորը ներշնչում եմ ու զգում ծաղիկների բույրը։ Հետո ես արտաշնչում եմ ու փչում ծննդյանս մոմերը։ Երբեմն ես մտահոգվում եմ։ Երբ ես մտահոգ եմ, ես կատարում եմ կրիայի սեղմումներ։ Ես ամուր սեղմում եմ իմ մարմինը, կրիայի դիրք ընդունում ու հաշվում մինչև 10։ Հետո թափարում եմ ձեռքերս ու ոտքերս ու կրկին թեթևացնում իմ մտահոգությունը։ Երբեմն ես տխուր եմ լինում։ Երբ ես տխուր եմ լինում, ես փրեձելի պես գրկում եմ ինձ։ Ես խաչում եմ ձեռքերս կրծքաբանդակիս առջև ու սեղմում եմ դրանք։ Ես նաև սեղմում եմ ուսերս և ինձ շատ ավելի լավ եմ զգում։ Երբեմն ես բարկանում եմ։ Բարկանում եմ, գնում եմ իմ հանգիստ անկյունը։ Նստում եմ պարկանման աթոռին ու թերթում իմ սիրելի գրքի էջերը։ Կամ էլ խաղում եմ իմ հանգստացնող խաղալիքներով, մինչև մարմինս կհանգստանա։ Երբեմն ես հիասթափված եմ լինում։ Երբ հիասթափված եմ լինում, գնում եմ դուրս։ Ես գնում եմ քայլելու մայրիկիս ու ավագ եղբորս հետ։ Կամ էլ սկուտր եմ վարում և ինձ շատ ավելի լավ զգում։ Ես գիտեմ իմ մեծ զգացմունքները կառավարելու ձևերը։ Ես խորը շունչ եմ քաշում, գնում եմ իմ հանգիստ անկյունը, գնում դուրս, գրկում ինձ փրեձելի նման կամ կրիայի սեղմումներ անում։ Ես հպարտանում եմ ինձանով և բոլոր իմ զգացմունքներն ընդունելի են։ Եվ ես գիտեմ, որ մայրիկս ինձ սիրում է, անկախ այն բանից, թե ինչ եմ ես զգում։ Վերջ, հուսով եմ հավանեցիք իմ գիրքը։ Հիշեք, ձեր բոլոր զգացմունքներն ընդունելի են։ Շարունակեք փորձ ձեռք բերել և կբարելավեք ձեր զգացմունքները կառավարելու հմտությունները։
Okay, so here is the lesson plan and activity worksheet to help reinforce the skill. Այստեղ է ուրեմն դասի պլանը եւ աշխատատեղտիկը։ And we've uploaded these coping icons on the website that we're going to share with you later. Please print them and use them to teach your students the coping techniques daily. Այս ամբողջը մենք ուրեմն ներբեռնել ենք նաև կայքում, որը ավելի ուշ կգիսենք տեսել, կարող եք դրանք ուրեմն արտադրել եւ օգտագործել։ So when I go into the classroom, I'm showing the emotion images, and then I'm also, sorry. Okay, երբ ես գնում եմ դասարան, ուրեմն ես միշտ ուրեմն ցույց եմ տալիս նրանց, ուրեմն հույզերի այդ նկարը դիդակտիկ նկարը։ And I'm also then reinforcing with the coping skills. Եվ նաև նրանց ցույց եմ տալիս, ուրեմն կրթությունն ուրեմն նկարը նույնպես։ And the teachers have a set that they're also using every day in the classroom. Եվ նման ուրեմն այդ ամբողջը ես օգտագործում եմ ուրեմն ամեն օր։ And I want to talk a little bit about calm corners. Sorry, what about? Calm corners. It's the coping strategy on the page. Հանգիստի անգյուն. So we have some guidelines on our website, so you can learn more about them. But just briefly, I wanted to say calm corners is an area in your classroom where you set up large pillows, stuffed animals, books, sensory toys, drawing materials. Ուրեմն այդ ամբողջի հետ կապված տեղեկատվությունը մեր կայքում կա, սակայն փորձեմ ավելի համառոտ ներկայացնել այն հանգստի անկյունը, որը կարող ունենալ ձեր դասարանում, այսինքն ստեղծեք պայմաններ այնտեղ կենդանիներ, գրքեր, որոնք անհրաժեշտ են ձեր երեխաների հանգստի համար։ And this area is meant to help a child take a break to calm their body. It's a positive intervention strategy and should never be used as a form of punishment. Ուրեմն սա ուրեմն միայն գնե, որը թույլ կտա երեխային հանգստանալ, ուրեմն վերցնել դասամիջոց, սակայն մի ցուցում այն չկարելի օգտագործել որպես պատժի ձև։ So my overall message for this section is that kids need a lot of repetition, practice, and role playing with these coping skills. Եվ հիմնական ուրեմն խորհուրդն է կրկնողությունը, coping. They need a lot of repetition, practice, and role playing of the coping skills. Ուրեմն կրկնություն, դերային խաղեր եւ հարցումներ։ Okay, next. And part of managing emotions is also learning how to manage the big emotions. Եվ դրա մաս է կազմում ուրեմն էմոցիաների կառավարման մաս է կազմում մեծ զգացմունքների կառավարումը։ And anger and frustration are normal emotions, just like any other emotion. And it's okay. Sorry. Բարկությունը դրանք նույնպես ուրեմն սովորական ֆրուստրացիան դրանք նույնպես սովորական ուրեմն զգացմունքներ ինչպես բոլոր մյուսը։ And it's okay to feel a range of emotions. Եվ շատ նորմալ է երբ դրանք մենք կարողանում ենք զգալ։ And for all the videos, I make sure to emphasize բոլոր զգացմունքները ընդունելի են։ Եվ ի վիդեոներում նա ընդունել է հայտնաբերել, որ բոլոր զգացմունքներն ընդունելի են։ Okay, so we'll show you the next video. And this video teaches kids how to manage anger. Զգացմունքների ծիածան։ Սա իմ ընկեր տեքստ է, նա ծիածան փուչիկ է։ Տեքստը շատ զգացմունքներ ունի և փոխում է իր գույնը կախված զգացմունքներից։ Տեքստն օրվա ընթացքում սահում է ծիածանի գույների միջով։ Երբ նա գիրք է կարդում կամ դրսում օրորվում, իրեն հանգիստ ու ուրախ է զգում և դառնում է կանաչ։ Երբ չի կարողանում նորոգել կոտրված խաղալիքը կամ կապել կոշիկի կապերը, տեքստը հիասթափվում է ու դառնում դեղին։
Երբ նրա փոքրիկ քույրիկին գրկում ու համբուրում են, Դեքսը նախանձում է ու դառնում մանուշակագույն։ Երբ նրա սենյակում մութ է և նա աղմուկ է լսում, Դեքսն անհանգստանում է և դառնում նարնջագույն։ Երբ անձրևում է և նա չի կարողանում այգի գնալ, Դեքսը տխրում և դառնում է կապույտ։ Բայց Դեքսի համար բավականին դժվար է հատկապես մի զգացմունքի հետ։ Դեքսը բարկանում է, երբ չի ստանում իր ուզածը, կամ էլ երբ ուսուցիչը նրան ասում է ոչ, և նա կարմրում է։ Դեքսը նաև բարկանում է, երբ բարդվում է խաղում, կամ էլ երբ իր ընկերներն արհամարհում են իրեն։ Դեքսն այնքան է բարկանում, որ փչվում է, փչվում։ Մինչև որ դառնում է վառ կարմիր, ու հետո նա գոռում ու ցատկոտում է ամենուր։ Դեքսն իրեն լավ չի զգում, երբ այդպես է լինում։ Կարող ես ինձ օգնել սովորեցնել Դեքսին հանգստացնել իր մարմինը, երբ նա բարկանում է։ Արի դա միասին անենք։ Դեքս, 3 անգամ խորը շունչ քաշիր։ Խորը շունչ քաշիր և զգա ծաղիկների բույրը։ Արտաշնչիր ու փչիր ծննդյանդ մոմերը։ Շատ ապրես, Դեքս։ Դու աստիճանաբար դուրս ես հանում տաք օդը քո մարմնից։ Դեքս, կրիայի սեղմումներն արա, կրիայի դիրք ընդունիր ու ուժեղ սեղմիր ձեռքերիդ, ոտքերիդ ու մարմնիդ մկանները, հաշվիր մինչև 10, հետո թափահարիր ձեռքերդ ու ոտքերդ ու բաց թող քո մեծ զգացմունքները։ Դու ճիշտ ուղու վրա ես, Դեքս, ավելի շատ տաք օդ է դուրս գալիս քո մարմնից։ Դեքս, գնա քո հանգիստ անկյունը ու կարդա քո սիրելի գիրքը Թիրենթ անունով դինոզավրի մասին։ Դեքս, դու հիմա քեզ շատ ավելի լավ ես զգում, դու հանգիստ ես և ուրախ։ Եվ Դեքսը հիմա պատրաստ է խոսել որևէ չափահասի հետ իր զգացմունքների և այն բանի մասին, ինչն իրեն այդքան բարկացրեց։ Նա գնում է, Դեքսը պատրաստ է նորից խաղալ։ Շնորհակալ եմ ընկերներ, որ օգնեցիք Դեքսին հանգստացնել իր մարմինը, խորը շունչ քաշելով, կրիայի նման սեղմվելով ու հանգիստ անկյուն գնալով։ Հիշեք, ձեր բոլոր զգացմունքներն ընդունելի են և բնական է ունենալ զգացմունքների ձիածան։ Ամենակարևորն այն է, թե ինչ եք անում ձեր մեծ զգացմունքների հետ։ Դու դա արեցիր, Դեքս, իսկ հիմա փորձելու քո հերթն է։ So to reinforce this skill, discuss the coping techniques Dex used to calm his body. So there's a fun exercise I like to do with my students. I get a red balloon and draw an angry face on it. Let me see. And so I have the students all practice the coping skills, and every time they practice it, I release the air from the balloon. Yes, երեխաների հետ երբ ուրեմն մարզում է, այսպես ասենք, մարզում է, ուրեմն հույզերը միշտ օդ են թռցնում ուրեմն փչիկը. And so I show them how when we practice the coping skills, how the balloon deflates. Եվ նրանց ցույց եմ տալիս, թե ինչպես կարող են կրկնօրինակել ուրեմն զգացմունքները, հույզերը եւ and what to do with the balloon. Sorry. And how the balloon deflates, like it gets smaller. Եվ ինչպես է այն փոքրանում, այսինքն բացում ենք, ինչպես է այն փոքրանում. And then I ask them, what do you think would happen if we don't do the coping techniques? Եվ հետո նրանց հարց եմ տալի, ինչ կլինի, եթե մենք չկրկնենք. So I blow up the balloon and I ask them this question again. And yes, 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 okay, that's my truth. Yes, and then I pause to make sure I have everyone's attention.
Եվ նրանց են փոխանցում են տարբեր ուշադրություն, խառը ավելի շուտ։ And then I release the balloon into the air and it flies all around and then it lands on the floor. Եվ հետո բաց են թողնում փուչիկը, որը խառը պտտվելով ընկնում է գետին։ Այսինքն So then we talk about how when we don't manage our feelings, this, we end up on the floor sometimes, kicking, crying, screaming, and the kids love this exercise and they ask me to do it over and over again. Եվ սա ցույց է տալիս ինչպես են կառավարում մեր զգացմունքները, հատկապես այդ գոռալ, ճչալ, բացականչել, այդ ամբողջը եւ երեխաները շատ են սիրում այս վարժությունը։ Okay, next. And learning to regulate emotions takes time. Just think about, even as adults, we sometimes have a hard time regulating our own emotions. Ուրեմն հույզերի կառավարումը կարգավորումը ժամանակատար է եւ նույնիսկ ինքներս մենք մեծերս երբեմն դժվար անում ենք դա անել։ But imagine if we were taught these skills from a young age. Բայց պատկերացրեք, եթե մենք այդ ամբողջը սկսենք վաղ տարիքից։ I personally wish I learned coping skills from a young age. It's truly a gift that you are giving your students. Ես իսկապես շատ կցանկանայի, եթե ես վաղ տարիքից սովորեի, քանի որ այն իսկապես նվեր է երեխաների համար։ Okay, next. So this video has a tune to help reinforce coping skills. Իմ մեծ զգացմունքները։ Երբ դու տխուր ես, ինչ ես անում։ Երբ տխուր ես, ինչ ես անում։ Ես ասում եմ, որ տխուր եմ, իսկ հետո մտածում եմ ինչ անել։ Որ հաղթարման գործիքը պետք է նա օգտագործի, խորը շունչ, կրեայի սեղմումներ, պրեձելյան գրկումներ, թե հանգստի անկյուն։ Ես կանեմ պրեձելյան գրկումներ, օգնեք ինձ ընկերներ, խաչեք ձեր ձեռքերն ու ամուր սեղմեք, հիմա սեղմեք ուսերն ու ինքներդ ձեզ միլդավ գրկեք։ Երբ դու բարկացած ես, ինչ ես անում։ Երբ բարկացած ես, ինչ ես անում։ Ես ասում եմ, որ բարկացած եմ, իսկ հետո մտածում եմ ինչ անել։ Որ հաղթարման գործիքը պետք է նա օգտագործի, խորը շունչ, կրեայի սեղմումներ, պրեձելյան գրկումներ, թե հանգստի անկյուն։ Ես 3 անգամ խորը շունչ կքաշեմ, օգնեք ինձ ընկերներ, շնչեք եւ զգացեք ծաղիկների բույրը, արտաշնչեք եւ փչեք ծննդյան մոմերը։ Երբ դու մտահոգված ես, ինչ ես անում։ Երբ մտահոգված ես, ինչ ես անում։ Ես ասում եմ, որ մտահոգված եմ, իսկ հետո մտածում եմ ինչ անել։ Որ հաղթարման գործիքը պետք է նա օգտագործի, խորը շունչ, կրեայի սեղմումներ, պրեձելյան գրկումներ, թե հանգստի անկյուն։ Ես կրեայի սեղմումներ կանեմ, օգնեք ինձ ընկերներ, ամուր սեղմեք ձեր մարմինը եւ կրեայի դիրք ընդունեք, հաշվեք մինչև 10, հետո թափարեք ձեր ձեռքերն ու ոտքերը։ Երբ դու հիասթափված ես, ինչ ես անում։ Երբ հիասթափված ես, ինչ ես անում։ Ես ասում եմ, որ հիասթափված եմ, իսկ հետո մտածում եմ ինչ անել։ Որ հաղթարման գործիքը պետք է նա օգտագործի, խորը շունչ, կրեայի սեղմումներ, պրեձելյան գրկումներ, թե հանգստի անկյուն։ Ես կգնամ իմ հանգստի անկյունը։ Ինչ կարծիքի եք, ընկերներ, այնտեղ իմ սիրելի գիրքը կարդամ, թե խաղամ իմ սիրելի խաղալիքներով։ Հիշիր, որ քո բոլոր զգացմունքներն ընդունելի են։ Շարունակիր փորձել եւ ավելի լավ կկառավարես զգացմունքներդ։
Okay, so this is the lesson plan and activity worksheet, and then we'll just move on to the next slide. Okay, սա վերջին ուրեմն վարժության աշխատատեղիքներ եւ դասպլան նկարագրություն։ Հիմա անցնենք հաջորդին։ And one of the most important steps you can take to help a child get through an emotional state is to validate and label the emotions. Եվ մեկ կարևոր կողմ, որը նույնպես պետք է ինչպես կարելի երեխային աջակցել, ուղղականորեն ապրումակցել, դա what to do, sorry. To validate and label emotions. I'll give you an example. For example, you can say, I see you're feeling angry right now. You're mad that your friend knocked over your tower. Որպես օրինակ երբ երեխային ասում տեսնում եմ ձեր բարկությունը, ձեր ընկերը տեսեք ինչպեսին է. So, and then after you validate their emotions, you can say, let's breathe together to calm our body. Եվ երբ արդեն գիտեք երեխայի հետ ուղղականը վիճակը, այսինքն երբ որ ստուգեցիք, թե ինչպեսին է նա, եւ նրան ասում եք եկեք միասին խոսենք, քաշենք. And please don't dismiss children's feelings. Don't say, don't be mad, don't worry, or stop it. Խնդրում եմ մի խառնեք երեխաների կազմությունները, մի ասեք, մի տխրի, մի այսինքն ավելի բաց, մի դրամատիկ. Instead, say, I see you're mad. I see you are worried. Դրա փոխարեն ասեք, ես տեսնում եմ ձեր տխրությունը, ես տեսնում եմ ձեր անհանգստությունը. By telling a child not to feel something, it won't make that feeling go away. Երբ որ երեխային չենք այնպես չի կանում, որպեսզի նա զգա, դա նշանակում է, որ օգնում ենք նրան, որպեսզի հեռու բանի այդ. But when you validate the emotion, then you can then help the child process and work through that feeling. Okay, երբ որ դուք տեսնում եք երեխայի այդ կազմունքը, այսինքն դուք կարողանում եք նաև օգնել նրան բանել. Okay. And this is kind of a similar thing about, validating emotions. So I'm going to skip this too, because we're time-wise, we're some constraints. And for this slide, just understanding that emotions and behaviors communicate need. So if a child has become more clingy or keeps asking questions repetitively, maybe fear is behind that emotion. Or if a child is having more frequent angry outbursts, find out what is behind that anger, because anger is a secondary emotion. Because underneath anger is pain, hurt, fear, shame, or disappointment. Քանի որ այդ բարկության ետևում կարող է կանգնեցնել ամոթխատությունը, ցավը, նմանատեսական բիզեր. Okay, so next. I know we went through the emotion piece of it, but social emotional learning there's so many other ways to also teach social emotional learning skills. Մենք խոսեցինք ուրեմն հուզականության մասին, սակայն սոցիալ հուզական ուսուցման այլ տարբերակներ նույնպես գոյություն ունեն. Such as, how to make friends, how to take turns, how to solve conflict. Ինչպես էմպաթիան է, համագործակցություն, ինչպես կարելի է լուծել կոնֆլիկտները. So I love teaching with puppets. I don't know if you could see puppets. Yes, սիրում եմ ուրեմն ուսուցանել այդ տեխնիկների միջոցով, տեխնիկ ասենք, երեխաներին տեխնիկների միջոցով. And also using everyday classroom examples that happen to try to teach these skills, such as, how do you think your friend feels right now? How would you feel if you were in his shoes? Եվ ինչպես նաև ամենօրյա կատարվող վարժությունների հարցերի միջոցով, որոնք իրականացվում է դասարանում, օրինակ ինչպես է քո ընկերը զգում, ինչպես է զգում. Okay, next.
And so it's also important that we involve parents in the process, and so that they can also reinforce what is being taught in the school. Շատ կարևոր է ուրեմն ծնողների ներգրավվածությունը դպրոցում պես, որով նրանք կարող են անցնել, թե ինչպես է դա իրականացվում։ Okay, next. And we've prepared some newsletters that you can send home to your parents. It's on the website that I'm going to show you right now too. So we'll just go to the website. Սրանք տարբեր օրինակներ են, որոնք իրենք կիսել են իրենց էջում, այդ նամակների դեպքում, որոնք կարող են ուղարկել ծնողների, հիմա ցույց կտամ կայքում։ And you could also create your own newsletters as well to send home to parents. Դու կարող եք ստեղծել ձեր անձնական ուրեմն նախադեպը, եւ ուղարկել ծնողների։ Okay, Thelma's going to share the website now. So if it's divided up with the videos. So the first video is under Janachel Huizera. And if you scroll down, then the lesson plan and activity worksheet is there. And if you scroll down a little bit more, we have materials for this video. So all these emotion images, they're ready for you. You just, where it says Sermek Aistel, you press on it and you print it. And for each of the emotions, I've written what the emotion is in Armenian too, so that we're using the same language. Okay, so then the second video is, again, it's on this page. You play the video, and then the lesson plan and activity worksheet is there to help reinforce the skill. And then the third video, it's here too on managing emotions. And again, the lesson plan activity worksheet with the coping skills. So you can, again, print and laminate these coping skills and teach it every day to your students. Ինչպես տեսնում եք, այստեղ ներբեռնված են բոլոր վիդեոները, նյութերը, նկարագրությունը, աշխատաթերթիկները, որոնք կարող եք օգտագործել երկրորդը, երրորդը։ And then the fourth video, same concept, lesson plans, activity worksheets. Բոլոր աշխատաթերթիկը, նկարագրությունը, վիդեոն, ողջունիչն։ And then the fifth video. And then the other tabs, there's additional resources for you. We'll skip to the next tab, please. The one after that. Oh, sorry, this one, yeah. Sorry. Thelma, can you go back to the Nohagan resource now? Sorry. No, it wasn't my fault. I confused you. So here are the newsletters that you can print for parents. And then go to the last tab, please. And over here, we have additional resources for you guys. So there's one on emotionally supportive adults, additional coping strategies, you know, calm corners. So there's all the information there. And we'll put this link in the chat so you have access to it. And at this point, we welcome any questions or comments or
Any clarifications? Այս առումով եթե ունեք ինչ-որ կոմենտներ, մեկնաբանություններ, հարցեր։ Ահա, ինչպես տեսնում եք հարցեր չկան, ամփոփենք մեր այսօրվա բանախոսությունը։ Շնորհակալություն ենք հայտնում Թելմային եւ Ֆիմին իրենց հետաքրքիր թեմա ներկայացնելու համար եւ մեզ հետ կիսվելու։ Նաեւ շնորհակալություն Ալեսիա Դուրգարյանին ապահովելու համար այսօրվա բանախոսության թարգմանությունը։ Բոլորին մաղթում եմ լավ օր, այսքանով ամփոփում ենք մեր այսօրվա հանդիպումը։ Շնորհակալություն։ Մերսի Շնորհակալություն։ Եվ թարգմանիչին համար շատ շնորհակալ ենք։ Այո, Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։ լավ օր, ցանկանում ենք ձեզ լավ օր։